Ինգո-Արմենիան գերությունը բժշկական ապահովագրության բնագավառում իր շուրջ 15 տարվա փորձն առաջարկում է նաև պետական ծառայողների համար նախատեսված սոցիալական փաթեթի սահմաններում։ Ինչպես հայտնի է, պետական ծառայողի համար նախատեսած բժշկական ապահովագրության 52,000 դրամ պարտադիր փաթեթը ներառում է միայն ներհիվանդանոցային բուժում։ Բացի 52,000 դրամանոց փաթեթից, որը պարտադիր է, մենք մշակել ենք ևս 3-4 փաթեթներ, որոնք թույլ են տալիս ձեռբերել ընդհանուր ծածկույթ 132-ի սահմաններում 40,000-ը տրամադրվում է ամբուլատոր և դեղորակային սպասարկմանը։ Եվս 40,000 դրամի սահմաններում մենք տրամադրում ենք ատամնաբուժական փաթեթ, բավական հագեցված փաթեթ, և 25,000-ի սահմաններում 25,000 դրամ արժողությամբ տարեկան բուժզննման փաթեթ։ Այսպիսով սոցիալական փաթեթի սահմաններում այսօր պետությունը հնարավորություն է տալիս տարեկան բուժզննում անցնել գրեթե անվճար, որը ներառում է բոլոր տեսակի զննումները հնարավոր զարգացող հիվանդությունը վաղ հայտնաբերելու համար։ Ինգո-Արմենիայի տարեկան բուժզննումների փաթեթն ուղղված է հիվանդությունը վաղ շրջանում հայտնաբերելուն և դրա զարգացումը կանխելուն, քանի որ համարում է, որ իր հաճախորդին ոչ միայն պետք է փոխհատուցի գումար, այլև ապահովի նրա առողջությունը։ Հաջորդ փաթեթը, որ առաջարկում է Ինգո-Արմենիա սոցիալական փաթեթի սահմաններում, ատամնաբուժությունն է, որի արժեքը 40,000 դրամ է, և նախատեսում է 1.5 միլիոն դրամ ծածկույթ ներառելով բոլոր այն հիվանդությունները, որ հայտնաբերվում են ապահովագրություն ձեռք բերելուց հետո։ Մինչև ապահովագրություն հաճախորդին տրվում է հնարավորություն անցնել անվճար բուժզննում նորագույն ֆիննական սարքավորման միջոցով, որը հիմք է հանդիսանում հետագա պայմանագրի համար։ Ատամնաբուժական ծրագիրը ներառում է իր մեջ և թերապիան, և վիրաբուժությունը, և օրտոդոնտիայի որոշ էլեմենտներ։ Դա սոցիալական փաթեթի ներքո 40,000 դրամանոց ծրագիր։ Մենք ունենք նաև շատ ավելի թանկ ծրագրեր, որոնք ատամնաբուժական օրտոպեդիա և այլ ծառայություններ են ներառում ընդհուպ իմպլանտների իմպլանտացիայի։ Կլինիկայի և բժիշկ մասնագետի ընտրությունը Ինգոն թողնում է իր հաճախորդին, սակայն անհրաժեշտության դեպքում ընկերությունը ուղղորդում է հաճախորդին համապատասխան կլինիկայի և մասնագետի ընտրության հարցում։ Մասնարարպես Ինգո-Արմենիան համագործակցում է MedAssist կլինիկայի հետ, որը վերազինված է ժամանակակից սարքավորումներով և մատուցում է բարձրակարգ ծառայություններ։ Այն նաև օգտվում է գերմանական խոշորագույն կլինիկայի օժանդակությունից, հանդիսանալով Ֆրայբուրգի համալսարանի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Կլինիկան հնարավորություն է տալիս անհրաժեշտության դեպքում հիվանդին բուժել Գերմանիայում։ Իսկ ինչպես օգտագործել 52,000-անոց կտրոնը, որ տրամադրվում է պետ ծառայողին, Ինգոյի բժշկական անձնակազմն ու վաճառողները թեթևացնում են հաճախորդի հոգսը։ Պետ ծառայողի, բյուջետային ծառայողին արձեր հանձնվում է այսպիսի կտրոն։ Սա բժշկական ապահովագրության 52,000 դրամի սահմաններում 3,800,000 արժողությամբ ծառայություններ ստանալու կտրոն է։ Այս կտրոնը ենթակա է փոխարինման ապահովագրական պայմանագրի հետ, որը ունի մոտավորապես այսպես տեսք։ Ինչու ընտրել Ինգոյի առաջարկը, կասեն գոնե 1 տարի արդեն Ինգոյի ծառայությունից օգտված հաճախորդները։ Ալինա Օրդյան, Վահե Առաքելյան, Լրաբեր։